Բարև ձեզ, եթերում Boxing Time-ն է, բռնցքամարտի համաշխարհային ընտանիքում ընդամենը մի քանի օրից մուտքը գործի եւս մեկ կարևոր մրցաշար՝ բռնցքամարտի Եվրոպայի գավաթի խաղարկությունը։ Այս ստուգատեսին Հայաստանը ներկայանալու է մեծականակ թիմով, իսկ ովքեր են ներկայացնելու մեր երկիրը, կիմանաք հենց Boxing Time-ի եթերում։ Դե ինչ, գնացինք։ Եվրոպայի գավաթի խաղարկությանը Հայաստանի հավաքականը մասնակցելու է իր ուժեղագույն կազմով։ Մեր ընտրանին Կարեն Աղամալյանի գլխավորությամբ մրցավայր կմեկնի 12 մարզիկով։ Բարեգամ Հարությունյան, 48 կիլոգրամ քաշային կարգ, Հայաստանի չեմպիոն, մարզվում է Վլադիմիր Ենգիբարյանի անվան մարզադպրոցում։ Անձնական մարզիչներն են Արման Հարությունյանը եւ Ռոբերտ Պետրոսյանը։ Ռուդոլֆ Գարբոյան, 51 կիլոգրամ քաշային կարգ, 21 տարեկան, Հայաստանի չեմպիոն, մարզվում է Գյումրու Հայաստան մարզական ակումբում, մարզիչ Գարիկ Բաղդասարյան։ Ռուսլան Ասլիկյան, 54 կիլոգրամ քաշային կարգ, 21 տարեկան, Հայաստանի կրկնակի չեմպիոն, Եվրոպայի միջև 22 տարեկաների արծաթե մեդալակիր, ուսանողական խաղերի աշխարհի չեմպիոն, մարզվում է Դինամո մարզական հասարակական ակումբում, անձնական մարզիչն է Վլադիմիր Մարկարյանը։ Արթուր Բազեյան, 57 կիլոգրամ քաշային կարգ, 22 տարեկան, Հայաստանի չեմպիոն, Եվրոպայի առաջնության արծաթե մեդալակիր, մարզվում է Վլադիմիր Ենգիբարյանի անվան մարզադպրոցում, անձնական մարզիչն է Ռոբերտ Պետրոսյանը։ Արթուր Ղազարյան, 60 կիլոգրամ քաշային կարգ, 22 տարեկան, Հայաստանի քառակի չեմպիոն, մարզվում է Էջմիածնի մարզադպրոցում, անձնական մարզիչն է Պավլիկ Գարսյանը։ Նարեկ Հովանիսյան, 63.5 կիլոգրամ քաշային կարգ, 25 տարեկան, Հայաստանի քառակի չեմպիոն, մարզվում է Վանաձորի օլիմպիական հերթապոխի մանկապատանեկան մարզադպրոցում, անձնական մարզիչն է Բագրատ Աբոյանը։ Գուգեն Մադոյան, 67 կիլոգրամ քաշային կարգ, 25 տարեկան, Հայաստանի բազմակի չեմպիոն, մարզվում է Վլադիմիր Ենգիբարյանի անվան մարզադպրոցում, անձնական մարզիչն է Ռոբերտ Պետրոսյանը։ Զավեն Գալեսյան, 71 կիլոգրամ քաշային կարգ, 24 տարեկան, Հայաստանի չեմպիոն, մարզվում է Համլետ Պատուրյանի անվան մարզադպրոցում, անձնական մարզիչներն են Խաչիկ Խաչատրյանն ու Անդրանիկ Գրիգորյանը։ Համբարձում Հակոբյան, 80 կիլոգրամ քաշային կարգ, 25 տարեկան, մինչև 22 տարեկանների Եվրոպայի առաջնության արծաթե մեդալակիր, մարզվում է Ախուրյանի Համալիր մարզադպրոցում, անձնական մարզիչներն են Արման Հովիկյանն ու Արտավազդ Գևորքյանը։ Ռաֆայել Հովանիսյան, 86 կիլոգրամ քաշային կարգ, 22 տարեկան, Հայաստանի բազմակի չեմպիոն, Եվրոպայի արծաթե մեդալակիր, մարզվում է Դինամո մարզական հասարակական ակումբում, անձնական մարզիչն է Վլադիմիր Մարկարյանը։ Նարեկ Մանասյան, 92 կիլոգրամ քաշային կարգ, 27 տարեկան, աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր, մարզվում է Գագիկ Ծավուկյանի անվան սպորտ դպրոցում, անձնական մարզիչն է Աշիկ Գրիգորյանը։ Դավիթ Չալոյան, երծանր քաշային կարգ, 26 տարեկան, 2021 թվականի աշխարհի առաջնության արծաթե մեդալակիր, մարզվում է Գյումրու բռնցքամարտի մանկապատանեկան մարզադպրոցում, անձնական մարզիչներն են Ռուդիկ Մկրտչյանն ու Կարեն Ղազարյանը։ Զրուցակիցս բռնցքամարտի Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Կարեն Աղամալյանն է։ Պարոն Աղամալյան, հաստացի բռնցքամարտի ընտանիքում, հաստացի բռնցքամարտի տարեգրությունում նոր սպորտային մրցաշար է մտնում Եվրոպայի գավաթ, որքանով է սա կարևոր բռնցքամարտի համար։ Գիտեք, դա բոլորի համար անկարգալ էր։ Եվրոպայի գավաթը անցկացել է 6 անգամ, եթե չեմ սխալվում, 71 թվի ներկայանալու գավաթը Եվրոպայի։ Հիմա ԱԻԲ-ի Եկավարը պրեզիդենտը Ումար Քրեմրովը մցրեց այդ մրցումները, ճիշտ ասած մի քիչ ժամանակը սուրա, մենք երեք հատ մրցում ենք պատրաստ, նոր ենք եկել Անապայից, Կրասնադարից տուրնիր, հիմա պատրաստում ենք ստեղ Եվրոպայի գավաթին կգան, 20-որից նոր կմեկնեն նույն Չեռնագորիա 22 տարեկաները, բայց ամենապես փորձ ատեղաների համար պետք է կպնեն, պետք է արդյունք ցույց տան, հավաքեն փորձ, պատրաստեն մանամանտ այն տղերքը, ում վրա որ հույս ենք դրել, էսել է մի փուլ նախապատրաստելու օլիմպիական լիցենզիա համար բերելու։ Պարոն Աղամալյան, իսկ ինչ մարզավիճակով ենք մոտենում այս ստուգատեսին։ Գիտեք, մարզավիճակը մեկնոր է, բան, եթե կել Կրասադարից, այդ Պավլոկովի տուրնիրից, եթե ասեմ, տղաները շատ լավ են մասնակցել, պատմության մեջ առաջի անգամ 14 անգամ մասնակցել եք այդ մրցումների, առաջի անգամ մեկ ունեցան չեմպիոն Գարբոյան Ռուդոլֆ, ուրախալի։ Այն թեմից ովքեր գնացել են, դե կան տղաները, որ նորից է պետք է մասնակցեն, որոնց մարզ կան տվել եմ մի քիչ անգես, որոշ մարդիկ են
Շարունակում են նույն ձևի պարապել, մարզավիճակը վատ չի, վատ չի։ Աշխատեք, որ համապատասխան ամսե մարզավիճակում ելնեն, համ 22 տարեկաններին Եվրոպաշնության։ Ստեղ համարյա մեկնում այդ մրցում էր մեր Հայաստանի հավաքանը, ոնց ասեմ, հիմնականը Բայվոյ Հիմա անդրադառնանք 22 տարեկաների Եվրոպայի առաջնությանը, հաստացի Հայաստանը կարողացավ այնպես անել, որ մենք Ադրբեջանից տուրնիրը տեղափոխենք այլ երկիր, Մոնտենեգրոյի մեկանալու, բռնցքամարտի Հայաստանի Ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Հովսեփյանի ջանքերի շնորհիվ մրցաշարը Բաքվից տեղափոխվեց Մոնտենեգրո։ Որքանով էր կարևոր սա մեր համար։ Դե գիտեք, մանամատ ես ասենք, ոնց ասենք, պոլիտիկի վիճակում շատ կարևոր էր, պետք է անպայման նշեմ, էդի եթե չլներ պարոն Հովսեփյանը իրան ջանքերով, իրան շրջապատով, դժվար կփոխվեր այդ մի ամսվա ընթացքում, որ մի երկրից փոխվի երկրորդ, ներ Ադրբեջանը, այսինքն այդ մակարդակը, որ հզոր պետությունը, որ միշտ ընդունում է Եվրոպայի աշխարհի բոքսի ըմբշամարտի առաջնությունը, որ տենց նրանք չէին հանձնվում, բայց երկիրը պրեզիդենտը արեց այն բանը, ինչ որ Պարոն Աղամալյան, եւ անդրադառնանք նաեւ վարկանիշային մրցաշարին, դրանք նույնպես սարերի հետևում չեն, փետրվարին, ինչ պետք է անել, որպեսզի այն ինչ կատարվեց եվրոպական խաղերում դա չկրկնվի։ Ուրեմն մենք պլանավորում ենք այս Եվրոպայի գավաթից, որտեղ ենք հետ ենք վերադառնում, որից ով գիտեք արդեն նշել եմ, որ մեկնում եք 22 տարեկաններին, դե հիմնական սաստավը ստե ելնելու։ Ես պլանավորել եմ Հայաստան առաջնությունը անցկացնեմ հունվարի 15-ից 20-ը, քանի որ առաջի լիցենզիոն տուրնիրը լելու է Միլան քաղաքում, Միլանը կողքը փոքր քաղաք, փետրվարի 29-ին, մոտ որտեղները 40 օրվա մեջ վերականգնում են ու անցկացնենք ուսումնամարզական երկու հավաք, կարող է դուրս անցկացնենք, որ լավ պատրաստվենք։ Ու ես Եվրոպայի գավաթից ես կնայեմ, ում մոտ ասենք մենամարտները չերի կումբան, տարվա վերջում կարան մի երկու մենամարտ անցկացնեն դուրսը, բայց դա Եվրոպայի գավաթը ցույց կտա։ Զրուցակիցը 64 կիլոգրամ քաշային Ռուսլան Աստիկյանն է, որը մասնակցել է Եվրոպայի գավաթի մրցաշարին։ Ռուսլան, նախ մինչև Եվրոպայի գավաթին անդրադառնանք վերջին մրցաշարին, որտեղ մասնակցեցիր ու հաղթող ճանաչվեցիր, ինչ կասես այդ մրցաշարի մասին, որքանով կարողացար փոր ձեռք բերել այդտեղ։ Մրցաշարը փոր ձեռք բերելու համար շատ լավ մրցաշար էր, տարբեր երկրներից աշխարհի մասշտաբով մասնակցում էին, 3 մենամարտ եմ անցկացրել, 3-ն էլ հաղթել եմ։ Առաջի մենամարտում հաղթել եմ Ռուսաստանի միջև 22 տարեկանների չեմպիոնին, դա վերցնելով արդեն մրցաշարը նշանակում է, որ ուժեղ մրցաշար էր, էլի։ Այդ իսկ պատճառով լավ փորձ ձեռք բերեցի, սխալներից վրա եկել եմ, աշխատել եմ, հիմա պատրաստվում եմ Եվրոպայի գավաթին, որպեսզի ավելի լավ մասնակցեմ։ Այ հենց Եվրոպայի գավաթի մասին խոսենք, աշխարհի առաջնությունում դու նույնպես 54 կիլոգրամ քաշային կարգում ես հանդես եկել, ինչ դասեր էիր քաղել այնտեղ եւ ինչ նպատակներ ունես Եվրոպայի գավաթի մրցաշարում։ Դե աշխարհի առաջնությունը ավելի իսկականից մեծ, հա, ասենց ասած փորձ էր։ Այդ փորձը մի քիչ հոգեպես ասենց ասած պատրաստությունը քիչ էր, այս անգամ ավելի լավ եմ պատրաստվել ու վստահ եմ, որ արդյունքը ավելի լավ է լինելու։ Դե ինչ հուսանք այն քրտինքը, որ դու այս պահին ու առասարակ պարապմունքների ժամանակ ես ստացում կտան իր արդյունքը եւ Եվրոպայի գավաթից էլ մեդալով կվերադառնաս։ Ամենամեծ մերսի շատ։ Զրուցակիցս Եվրոպայի առաջնության փող չեմպիոն Ռաֆայել Հովանիսյանն է։ Ռաֆայել, բռնցքամարտի ընտանիքում մեկ նոր մրցաշար է մուտք գործում Եվրոպայի գավաթ։ Եվրոպայի առաջնությունում դու արծաթե մեդալ ես նվաճել, ինչ սպասելիքներ ունես այս մրցաշարից։ Սպասելիքներս մեծ են, քանի որ արդեն ավելի փորձառու եմ, հա, կարելի է այսպես ասել։ Տենանք լավ պատրաստվել ենք, հավաք ենք անցկացրել, կմեկնենք ամսին
կտեսնենք թե ինչպես կլինի ամեն ինչ։ Մի պահ վնասվածները քեզ հետապնդում էին, ինչքանով կարողացար բուժել, ինչ վիճակում են նրանք այժմ։ Վնասվածները միշտ կհետապնդեն, սպորտա, ծանր սպորտաձևա, բայց հիմա նորմալ է, լավ մարզավիճակում եմ, ուսում ամեն ինչ լավ կլինի։ Վերջերս մի քանի մրցաշարի մասնակցեցիր, ինչ կասես այդ մրցաշարերի հետ կապված, որքանով արդարացան սպասելիքներդ։ Մասնակցել եմ Աթենքում կայանալիք մրցաշարում, դե գրավել եմ ոսկե մեդալ, ամենաբարձրակի մեդալը, անցկացրեցի երկու մենամարտ, լավ է ինձ գում։ Այս պահին Եվրոպայի ևս մեկ փող չեմպիոն է իմ կողքին, Արթուր Վազյանը։ Արթուր, ինչ մարզավիճակում ես այժմ եւ ինչպես ես նախապատրաստվում Եվրոպայի գավաթի խաղարկությանը։ Շատ լավ մարզավիճակում եմ։ Մի քանի օր առաջ մասնակցում էինք միջազգային կարգի մրցաշարին, ճիշտ ամեկ բոյ արեցի, բայց դե բավական էր, որ մեր տրենգը զգայի, որպեսզի ավելի լավ հանդես գայի Եվրոպայի գավաթին։ Գտնում եմ լավ մարզավիճակում Փառք Աստծո։ Եվրոպայի գավաթի խաղարկությունում 48 կիլոգրամ քաշային կարգում մեր երկիրը ներկայացնելու է Վարաղամ Հարությունյանը։ Վարաղամ, դու նաև աշխարհի առաջնության մասնակից էիր ու նաև մասնակցեցիր վերջին միջազգային մրցաշարին, ինչ կասես ընդհանուր առմամբ մարզավիճակիդ մասին ու ինչ դասեր քաղած ես մասնակցելու Եվրոպայի գավաթի խաղարկությանը։ Շատ լավ եմ պատրաստված մեր մարզիչների գլխավորության, մրցաշարերը նորմալ էր, ամեն ձևի նորմալ մենամարտեր անցկացրեցինք, ես բրոնզը նվաճեցի։ Բայց նորմալ էր ամեն ինչ, մի քիչ քաշի խնդիր կար, բայց դզվել է արդեն, ամեն ինչ նորմալ է։ Հարգելի մարզասերներ, Boxing Time-ի հերթական հաղորդման համար նախատեսել էինք այսքանը։ Արջևում Եվրոպայի գավաթի խաղարկությունն է, իսկ Boxing Time-ը լինելու է իրադարձությունների կենտրոնում։ Հետևեք մեզ։